Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում մշակութային նորագիր հաղորդաշարի հերթական թողարկումն է, այս անգամ խոսելու ենք հոգեբանական գիտությունների թեկնածու մանկավարժական գիտությունների ակադեմիայի թղթակից անդամ Շավարժ Սիմոնյանի մասին։ Շավարժ Ստեփանի Սիմոնյանը ծնվել է 1912 թվականին այժմյա Բերդ համայնքի Պառավակար գյուղում։ Նախնական կրթությունը ստացել է տեղի դպրոցում, ապա ծնողների հետ տեղափոխվել է Դիլիջան, որտեղ էլ ավարտել է դպրոցը 1930 թվականին։ 1930-33 թվականներին աշխատել է Դիլիջանի շրջանի Մարտունի ջարխեջ գյուղերի դպրոցների վարիչ, Ղազախում ինտերակցիոնալ դպրոցի ուսմասվար, ապա Դիլիջանում ժողկրթբաժնի դպրոցական տեսուչ։ 1933-37 թվականներին սովորել և ավարտել է Խաչատուր Աբովյանի անվան Մանկավարժական ինստիտուտի Մանկավարժության ֆակուլտետը և նշանակվել է Հայկական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության Լուսավորության Նախարարության դպրոցական տեսուչ։ Նույն թվականին զորակոչվել է Կարմիր բանակ և ուղարկվել ծառայության հեռավոր արևելք։ 1938 թվականին մասնակցել է Խալխին Գյոլի մարտերին, զորացրվել է կրտսեր լեյտենանտի կոչումով։ 1939-41 թվականներին աշխատել է Երևանի թիվ 29 միջնակարգ դպրոցում որպես տնորեն, միաժամանակ վարել է հոգեբանության դասեր Մանկավարժական ինստիտուտում։ 1941 թվականի հունիսի 23-ին մեկնել է ռազմաճակատ, ծառայել է 38-րդ դիվիզիան որպես կապի հատուկ գումարտակի հրամանատարի տեղակալ։ 1942 թվականի մայիսի 24-ին Ղրիմի Կորպեջ տեղամասի ազատագրման համար ծավալած մարտերում ծանր վիրավորվել է, ուղարկվել է Սոչի հոսպիտալ։ Ապաքինվելուց հետո նույն թվականին նշանակվել է Անդրկովկասյան ռազմաճակատի շտաբի կապի վարչության ուսումնավարժական զորամասի շտաբի պետի տեղակալ։ Նոյեմբերին Հայաստանի 45-րդ բանակի շտաբում տեղաբաշխման բաժնի պետի օգնական, մինչև 1945 թվականի հոկտեմբեր, զորացրվել է կապիտանի կոչմամբ։ 1945-57 թվականներին Շավարժ Սիմոնյանը աշխատել է Հայկական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության նախարարների խորհրդի ընկից Կուլտուր լուսավորական հիմնադրամի գործերի կոմիտեի կենտրոնական կաբինետի վարիչ։ 1947-48 թվականներին նշանակվել է սովետական դպրոց Թերթի խմբագիր, միաժամանակ դասախոսել է Մանկավարժական ինստիտուտում, որը շարունակել է մինչև 1952 թվականը, ստացել է ավագ դասախոսի կոչում։ 1948-ին անցել է կուսակցական աշխատանքի, նշանակվելով Երևանի Լենինյան շրջանի կուսշրջկոմի ագիտացիա և պրոպագանդայի բաժնի վարիչ, ապա 1949-51 թվականներին նույն շրջկոմում քարտուղար, 1951-55 թվականներին Հայկական կոմունիստական կուսակցության կենտկոմում դպրոցական բաժնի վարիչ, 1955-73 թվականներին Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության լուսավորության նախարար, 1967 թվին պարոն Սիմոնյանը պաշտպանել է թեկնածուական ատենախոսությունը և ստացել է հոգեբանական գիտությունների թեկնածուի գիտական աստիճան։ 1968 թվին ընտրվել է Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության Միության Մանկավարժական Գիտությունների Ակադեմիայի թղթակից անդամ։ 1972 թվին իր դիմումի համաձայն ազատվել է լուսավորության նախարարի պաշտոնից, նշանակվելով Մանկավարժական Գիտությունների Գիտահետազոտական Ինստիտուտի տնորեն։ Շավարժ Սիմոնյանը ունի 120 գիտական հոդված, մի շարք գրքերի ուսումնասիրությունների հեղինակ է։ Նա եղել է նաև Հայկական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության նախարարների խորհրդի ընկից Տերմինաբանական կոմիտեի նախագահ, Հայկական Հոգեբանական Ընկերության հիմնադիր և առաջին նախագահ, Մանկավարժական Ընկերության անդամ, Հայկական Սովետական Հանրագիտարանի գլխավոր խմբագրային կոլեգիայի անդամ և Մանկավարժության ու Հոգեբանության գիտաճյուղային խորհրդի նախագահ։ 1955-70 թվականներին խորհրդային տարբեր պատվիրակությունների կազմում եղել է Չինաստանում, Շվեյցարիայում, ԱՄՆ-ում, ՄԱԿ-ի մանկական ֆոնդի նստաշրջանում հանդես է եկել ուշագրավ զեկուցումով, եղել է Կանադայում, Կոնգոյում։ 1948-54 թվականներին Շավարժ Սիմոնյանը ընտրվել է Լենինյան շրջսովետի պատգամավոր, 1951-54 թվականներին Երանի քաղկոմի անդամ, 1952-74 թվականներին ՀԿԿ կենտկոմի վերստուգիչ հանձնաժողովի անդամ, 1955-74 թվականներին ընտրվել է Հայկական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության Գերագույն Խորհրդի 4-8-րդ գումարումների պատգամավոր։
Շավար Սիմոնյանը պարգևատրվել է Լենինի աշխատանքային կարմիր դրոշի երկու շքանշաններով՝ Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության Գերագույն խորհրդի նախագահության պատվոգրով, Կրուպսկայի անվան մեդալով։ Նրա անունով է կոչվել Երևանի թիվ 112 միջնակարգ փորձարարական դպրոցը։ Մահացել է 1974 թվականի հունիսի 12-ին Երևանում։ Եթերում մշակութային նորագիր հաղորդաշարի հերթական թողարկումներ։ Ձեզ հետ Զովինար Բաղդասարյանն էր, Պարավաքար գյուղից։ Մինչ նոր հանդիպում։